Ընտրատեղամասերում ընտրական գործընթացն անցնում է բնականոն հունով։ Հանգիստ մթնոլորտ է թիվ 24 կոտորակվեց ընտրական տեղամասում, այստեղ նկատվում է ընտրողների պասիվություն։ Մարդիկ են զբաղված են ըստ երևույթին, գիրակ է, ոչ հարմար է, ժամին էլ գալիս է։ Այս ընտրատեղամասում գրանցված է 1133 ընտրող, որից 260-ը արդեն կատարել է իր ընտրությունը։ Այս տեղամասում գրանցվել են 2 վստահված անձ, 1 դիտորդ և 2 ԶԼՄ ներկայացուցիչ։ Նախագահը վստահեցրեց, որ խախտումներ միջադեպեր չեն գրանցվել, տեխնիկական սարքավորումներն էլ աշխատել են անխափան։ Շատ հանգիստ է, ամենի շատ նորմալ է ընթանում, ընտրական ժողովում անդամները բոլոր իրենց աշխատանքին կիրակցություն են, հանգիստ մթնոլորտ են։ Գոնե աշխատատեղ ավելացնեն, մեր քաղաքապետին թեկնածուին որոշ չափով ծանոթ ենք, ինձ թվում է լավը կլի երիտասարդներին պտի աշխատ, երիտասարդ կադր պտի լինի, որ թե հուզ ավականի, թե հուզ քաղաքապետ, ինձ թվում է լավը կլի, հիմիկվա երիտասարդները շատ խելացի են, շատ բանիմաց, դրական շատ լավը։ Ես լավատես եմ, գոնե մեր քաղաքը մի քիչ ամոթ է, լորվա, լեռնաշխարը աշխարի ամենագեղեցիկ տեղն է, որ զբոսաշրջությունը լավանա, մարդկանց վիճակը, ինձ թվում է լավը պտեանի, չգիտեմ։ Մարինե Սարյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։